Պարզապես ուզում եմ ասել, որ մինչև հիմա առիթ չեմ ունեցել ձեզ կարգին տեսնելու. Դրոյրո մեն եկեք լույսը վառենք, հա? Լույսը? Ինչ լույս, ինչի համար, Միրջ? Որ ձեզ տեսնեմ ինչպես պետք է, առանց դիմակի. Դուք, ինչ է, որոշել եք տաղնել ինձ մի. Ծաղր չեսա, պարզապես. Ռեալիզմ. Ոչ, Միրջ, ես չեմ ընդունում ռեալիզմ, ես ուգության կողմնակիցն եմ, Միրջ, դա դեռ ոչինչ, բայց մնացած ամբողջը